Սիրելի երևանցիներ, նախ սկսեմ վերջից, պարոն Լևոնյան, կամ իրազեկ չեք, կամ էլ չգիտեմ, պաշտոնի բարձրացումից ինչ որ ոգևորված, որ տեսեք ընդդիմությանը սենց տորպեդահարում ենք, իրականությունից հեռու բաներ եք խոսում։ Ինչ վերաբերում է 40-50 լայքին, դե մենք չենք ֆայնում ձեր նման ֆեյքեր պահենք, մեր 300 հոգի լայք են մեզ, հարգելի գործընկերներ։ Ինչ վերաբերում է մանկապարտեզների թեմային, առնվազն իրականություն չի ձեր ասածը։ Ես որպես արդեն իսկ լուծված հարց որոշել էի չանդրադառնամ, բայց բառացիորեն 2-3 ամիս ա տևել, մինչև սենց ոչ հրապարակային պաշտոնական առանց ընթացք տալու, սենց միջանցքներում տարբեր չինովնիկների տենալով մի կերպ հնարավոր է եղել Արցախում բենզակայանի պայթյունից տուժած հորը կորցրած 3 երեխա ունեցող ընտանիքի երրորդ երեխայի մանկապարտեզի հարցը 3 ամսում շատ դժվարությամբ սենց ինչ որ մի ինչ որ չգիտեմ, մի հատ էպոպեայի միջոցով լուծել։ Սենց որ իրականությանը մոտիկ բաներ ասեք։ Ինչ վերաբերում է արժեհամակարգին, ես որ պայքարում էի տարբեր արատավոր երևույթների դեմ նախկինում, դուք երևի, չգիտեմ, դեռևս հենց այդ նույն մանկապարտեզներն էիք փորձում ընդունվել։ Ինչ վերաբերում է ստեղծված իրավիճակին, Ժորժ ջան, ուրեմն այստեղ նոր ասեցին էլի արդեն, որ ասում արդեն մեր տներին են հասնում։ Հիմա նորից մի քիչ առաջ հակակոռուպցիոնը երկու հոգու տարավ, մարից գալիս են այս դահլիճ, զգում եք, մոտիկանում են այս դահլիճին, ու այս ապակիներն էլ չի օգնելու, եթե այնտեղ ԿՊՊ էլ դրվի, մի օր հակակոռուպցիոնը այս դահլիճ էլ է մտնելու, այնպես որ այդ ամեն ինչը նկատի առեք, ու հենց այդ նույն մանկապարտեզների թեմայով, այդ ոնց ա լինում է, որ տենց յա կամ քրեական գործեր կա, կամ ասում են փողը տվել էին, գործի մեծ մասը արել էին, բայց ավարտական ակտը չկա, չենք ընդունել, ու տենց 2-3 տարի այդ մանկապարտեզը կարա տենց մնա, մինչև քրեական գործերը պարզվի, տուժ ու տուգանք կիրառվի, միտեղ էլ ընդհանրապես վաղուց քրեական գործ կա, ընթացք չկա։ Եկեք այդ բզեզի բունը մի քանդեք, դրանից շահեկան ոչ մի բան ձեզ համար դուրս չի գալու։ Հիմա Պարոն Սուքիասյան, հարցի վերաբերյալ բան կա ասելու։ Հարցի վերաբերյալ, այո, կա ասելու։ Ուրեմն նախ ուզում եմ անդրադառնալ վերջին երկու նիստերին, մեր վերջում, որ վեր եք կենում ու կենում եք։ Ժողովուրդ, նոնսենս է ու անոմալիա է, որ իշխանությունը իր իսկ հրավիրած նիստից վերջում վեր է կենում դահլիճի ճողոպրում։ Դա նորմալ չի։ Դե վստահ ձեր ասելիքի մեջ, կասկածներ չունեք, մնացեք, նստեք, բանավիճեք, ինչի մասին է խոսքը, նույն տրանսպորտի հետ կապված։ Բայց դուք ոնց կարայիք մնայիք բանավիճեք, որովհետև արդեն նախօրեի գործակարգավարականի ժամանակ անգամ իսկ Տիար Ավինյանը ընդունում է, որ այո, բոյկոտը կա։ Եվ եթե չլիներ բոյկոտի սոցիալական բազա, բոյկոտի կոչ անողները ուզում է առավոտից իրիկու բոյկոտ քարոզեն, բոյկոտը չէր լինի։ Այսինքն դրանով երևաց, որ դա ունի հասարակական լայն պահանջ այդ բոյկոտը։ Ու այդ բոյկոտի իրողությունը անհնար է հերքել։ Անդրադառնալով վերջին շրջանի իրադարձություններին եւ կենտրոնանալով, չգիտեմ, Նորքում տեղի ունեցածի վրա, ես ուշացած հրաժարականի դիմումը, մյուսը, այդ ամեն ինչը դարձնում է շատ գրոշի արժեք չունեցող։ Արձագանք չեղավ, ընդամենը ինչ որ դատապարտում ու վերջ, որը կանաչ լույս վառեց այն մարդկանց համար, ովքեր մտադրված էին հարձակվել Ստեփանյան Գևորգի ընտանիքի վրա։ Այսինքն, ինչ որ մարդիկ կարան բացահայտ ծեծ ու ջարդ անեն, պատասխանատվության չի ենթարկվեն, ովքեր որ մտներով անցնում է ծածուկ ինչ որ բան անեն, նրանք կանեն ու կանեն։ Այսինքն մեկը մյուսի օրգանական շարունակությունն է։ Ու այդ ինչ որ մի հատ երիտասարդ են ձերբակալել, որ ընդհանրապես որոնց կապ չունի, չի էլ կարող ունենալ Գևորգ Ստեփանյանի հետ։ Հիմա ո՞վ է դրա կազմակերպիչը, տենց ովքեր են, այդ ամեն ինչը մի օր դուրս է գալու ջրի երես։ Այդ ամեն ինչը մի օր դուրս է գալու ջրի երես ու բոլոր նրանք, ովքեր պետք է ինչ-որ բան անեին, բայց չեն արել, նրանք էլ են պատասխան տալու, ովքեր նրանք, բոլոր նրանք, ովքեր որ պիտի ինչ-որ բան չանեին, բայց արել են, նրանք էլ են պատասխան տալու։ Ոչ մի իշխանություն հավերժ չի։ Եվ այդ նույն այդ մանկապարտեզների թեմաները, այդ լիլան առուները, այդ արտոնյալ վիճակները, Պարոն Սուքիասյան, ավարտում եմ հիմա, բանից պարզվում է, Լիլան Առումը ոչ միայն շինարարություններ է անում, Նուբարաշենում էլ նոր տարվա հանդես է կազմակերպում։ Այդ ինչ տենց բազմապրոֆիլ տենց ֆիրմաներ են էլի, տենց այդ որ տենց բարեհաճություն են վայելում։ Մի օր երևի բանվորները շորերը փոխում, դառնում են ձմեռ պապ, էլի, հա, տենց բազմակողմանի ծառայություններ են մատուցում, եւ հիմա այստեղ քաղաքացիներ կան, որ ասել են, որ հնչեցնենք Նոր Նորքի 4-րդ զանգվածի առաջին հատվածի միակ ամենամեծ խաղահրապարակը, բազմաբնակարան շենք, քաղաքացիները խնդրում են, որ չկառուցվի, եւ այդ քաղաքացիները ներքևում են, ասեցին, որ հնչեցնենք այդ մասին այստեղ։